Հրաստան հարստատեսյան եթերում լուրեր լատվականն է, բարև ձեզ։ Հունիսի 14-ին Պրոշյան համայնքի ղեկավարի ընտրություններում նախնական արդյունքներով հաղթող է ճանաչվել Հանրապետական Արթուր Մուրադյանը։ Թիվ 26 ընդրադարձքային ընտրական հանձնաժողովի նախնական տեղեկատվության համաձայն Մուրադյանը դաշնակցական մրցակցի Վովա Սահակյանի նկատմամբ առավելության է հասել 76 ձայնով։ Արթուր Մուրադյանը ստացել է 1317 ձայն, Վովա Սահակյանը 1241, անկուսակցական Ալեքսան Ալեքսանյանը 178 ձայն։ Գրանցված 3991, ընտրողից քվեարկությանը մասնակցել է 2799։ Վովա Սահակյանը վայելում էր ապրիլի 2-ին սպանված գյուղապետ Հրաջ Մուրադյանի ընտանիքի աջակցությունը, իսկ Հանրապետական Արթուր Մուրադյանը 2012 թվականի սեպտեմբերի 23-ի ընտրություններում Հրաջ Մուրադյանի մրցակիցն էր և նրան պարտվել է 302 ձայնով։ Կլինեն արդյոք մարզպետների փոփոխություններ և արդյոք կդիտվեն որպես մեղադրանք։ Մանրամասն է տեսանյութում։ Ամեն պահ էլ հնարավոր են կադրային փոփոխություններ։ Հայաստանի Հանրապետական Կուսակցության Խմբակցության ղեկավար Գալու Սահակյանը այսպես է արձագանքում մարզպետների փոփոխության վերաբերյալ լուրերին։ Ինքնանպատակ որևէ փոփոխության կողմնակից չէ։ Մենք ունեցել ենք մարզպետներ, որոնք բավականին լավ են աշխատել, նույնիսկ եթե փոփոխություններ լինի նոր ծրագրերի առումով, կարծում եմ, որ դա կլինի փոփոխություն ոչ թե մեղադրանք, ինչպես սովորաբար լինում է։ Հայաստանի Հանրապետական Կուսակցության գործադիր մարմնի այսօրվա նիստում չի բացառվում մի շարք մարզպետների փոփոխության հարցի քննարկումը։ Եթե գործադիր մարմնի անդամներից որևէ մեկը հարց կբարձրացնի, կքննարկենք մեր նման տիպի հարցեր։ Ցանկացած առումով, ասենք, արդիականության և հրատապության խնդիր ամեն դեպքում այս պահին չկա։ Հայաստանի Հանրապետական Կուսակցության պատգամավորները կարծում են, որ մարզպետների հարցը կքննարկվի սեպտեմբերին։ Ինչ վերաբերում է Սյունիքի արդեն նախկին մարզպետ Սուրեն Խաչատրյանի հետագա ճակատագրին, ապա Գալու Սահակյանը մեկ դիտարկում ուներ։ Ես չեմ կարծում, որ անձի մարդու ճակատագիրը կապված է, թե ինչ պաշտոն է զբաղեցնում և հետո ինչ պաշտոն պիտի զբաղեցնում։ Իր հոբին ժողովրդի ծառայելու ցանկացած պարագայում, եթե մարդը ներքին ուժ ունի, շարունակի։ Հուլիսի 14-ին Կոտայքի մարզում մահվան ելքով վրա էր թե տեղի ունեցել։ Ժամը 20:00-ի սահմաններում Արարատի մարզի Նոր Խարբերդ գյուղի բնակիչ 38-ամյա Պապին Խաչատրյանը Երևան-Սևան ավտոճանապարհի 40 կմ հատվածում իր վարած ԶԻԼ 130 մագնիսի ավտոմեքենայով դեպի Երևան ընթանալիս վրա էր թե ենթարկել մի հեծանվորդի, ով տեղում մահացել է։ Դեպքի վայրը ժամանել ոստիկանության Ռազդանի բաժնի օպերատիվ խումբը, Ռազդանի ոստիկանապետ Արմեն Իսրայելյանի գլխավորությամբ։ Ժամանել է նաև ճանապարհային ոստիկանության 2-րդ սպայական գումարտակի 3-րդ Վաշտի 2-րդ դասակի աշխատակիցները, Վաշտի իրամանատար Նիկողայուս Եղիազարյանի և դասակի իրամանատար Սամվել Հովանիսյանի գլխավորությամբ։ Վրաերթի վայրում հավաքվածները հայտնել են, որ վրաերթի ենթարկվածը մասնագիտությամբ բժիշկ էր, իսկ ոստիկանն էլ պարզել են, որ նա Արաբգիր վարչական շրջանի բնակիչ 30-ամյա Սուրեն Սարգսյանն էր։ Մեկ բնապահպանական լուր։ Բնապահպաններ նահանգում են Կոտայքի մարզի երբեմնի ջրվեժից այսօր մեկ բարակ առու է մնացել։ Այս մասին նահանգում է համահայկական բնապահպանական ճակատը։ Նրանք նշում են, որ այդ փաստը բացահայտել են մի խումբ հեծանվորդներ, որոնք 2013 թվականի հունիսի 23-ին եղել են Մեղրաձորում։ Ջրվեժից համակելու պատճառը պարզելու համար նրանք բարձրացել են գետի վերին հոսանքները և տեսել, որ այնտեղ փոքր հեք է կառուցված։ Հասնելով հեքի ջրառի գետը, նրանք ականատես են եղել, որ հեքը կուլ է տալիս գետի ամբողջ ջուրը և մտցնում խողովակի մեջ այնքան ագահորեն, որ մի գրամ ջուր անգամ չի թողնում։ Բնապահպանները նշում են, որ նման աղետալի վիճակի հերթական դեպքն է գրանցվում, ինչը շահագործողների անկշտության և բնապահպանական վերահսկողության բացակայության արդյունք է։ Հասկանում ենք նաև, որ հեկերի առաջ բերած բնապահպանական խնդիրները համակարգային լուծումներ են պահանջում և անհրաժեշտ է անհապաղ մշակել այդ ոլորտը կարգավորող գիտականորեն հիմնավորված էկոհամակարգային և սոցիալ-տնտեսական չափորոշիչները։ Մեկ անգամ ևս կոչ ենք անում Հայաստանի Հանրապետության կառավարությանը անհապաղ միջոցներ ձեռք առնել այդ չափորոշիչները մշակելու ուղղությամբ։ Այստեղով նախատեսում է, որ պետք է լիներ էկոլոգիական ծառայողքը և ծառայողքի որոշ մասը պետք է հոսեր իր բնականոն հունով, բայց ինչպես տեսնում ենք, այստեղ ջուրը ամբողջությամբ փակված է և լրիվ գետը մտնում է խողովակի մեջ։ Վերադառնանք մեր քաղաքին։
25 տարի շարունակ Հրազդանի ջրառատ թաղամասի 75-ամյա ծերունները պարբերաբար հանդիպում են, չխախտելով ավանդույթը։ Առաջին անգամ տղաները հավաքվեցին 1988 թվականին, լրանում էր բոլորի 50-ամյակը։ Ավանդույթը ձևավորվեց և դարձավ շարունակական։ Հրազդան քաղաքի ջրառատ թաղամասի 1938 թվականի ծնված այրերը ամեն տարի հավաքվում են։ Մտահղացումն ու իրագործումը ջրառատի դպրոցի առաջին տնօրեն Սուրեն Գրիգորյանինն էր, ով ցավոք այսօր կենդանի չէ։ Առաջին անգամ, երբ հավաքվեցին հանդիպման վայրը ջրառատի Հաչաձորի տարածքն էր։ Այն ժամանակ տղաները 50-ն էին, հիշում է 75-ամյա Հենզելը։ Մենք եղել ենք 50 հրնդամալից ծամազները, եղել ենք 50 տղաներ, 38-ը մնացել ենք 19 հոգի։ 31-ը գույքին չունի։ Հանդիպումն ինքնանպատակ չէ, 25 տարի շարունակ հանդիպում են հիշում, զրուցում, վերապրում անցյալը։ Հունիսի 13-ին տղաների հուշ հանդիպման 25-րդ հոբելյանն էր եւ իրենց 75-ամյակ։ Հանդիպման վայրն այս անգամ ջրառատի Շահենի ծառեր կոչվող տարածքն էր։ Հանդիպումն այնքան ավանդական էր դարձել, որ միջոցառմանը մասնակցում էին նաեւ հասակակից այն տղաների որդիները, որոնք այլևս չկան։ Նրանց կարոտը լրացնում էին որդիները։ Նույնիսկ ժառանգորդների կողմից այս անգամ նոր առաջարկներ եղան, որոշվեց, որ հաջորդ տարի Հաչաձորում, որն իրենց առաջին հանդիպման վայրն էր, տաղավար է տեղադրվելու, որտեղ էլ հաջորդ տարվա հավաքույթը կկայանա։ Իսկ ծերունիներ, ինչպես իրենք ասացին, ոչ մի տարի չեն դադարելու խախտել ավանդույթ։ Շարունակելու են հավաքվել այնքան, քանի դեռ կենդանի կլինի իրենցից թեկուզ մեկը։ Այլ թեմաներից։ Ցլավասկ Պամպլոնայում իսպանացուն բառացիորեն հանել են ցլի կոտոշներից։ Իսպանական Պամպլոնայում 21 մարդ է տեղափոխվել հիվանդանոց հերթական ցլավասկից հետո, որը տեղի ունեցել հուլիսի 13-ին։ Երկու տուժածներ, իսպանացի եւ իռլանդացի կրծքավանդակի վնասվածքներ են ստացել եւ գտնվում են ծանր վիճակում։ Ավանդական վասկը հազվադեպ է առանց վնասվածքների անցնում, սակայն շաբաթ օրը ռեկորդային է եղել։ Ցլավասկի նախորդ 5 օրերին վնասվածքներ ստացել են 22 մարդ, իսկ միայն հուլիսի 12-ին ցլի կոտոշների հետ առնչվել է 3 մարդ։ Տուժածներից մեկին իսպանացուն ստիպված են եղել հանել ցլի կոտոշների վրայից, ընդ որում 2 մարդ քաշել է ցլի պոչից, իսկ մյուսները հակառակ կողմ են քաշել տուժածին։ Հուլիսի 13-ին տուժածների մեծ մասը վնասվածքի ստացել հրմշտոցի ժամանակ, որն առաջացել է ցլերի ելքի առջև։ Մինչ մասնակիցները փորձել են ոտքի կանգնել, վրա են հասել ցլերը։ Սաֆերմինի տոնը Պամպլոնայում անցկացվում է արդեն 800 տարի, ցլավասկը դրա անբաժանելի մասն է կազմում։ Եվ վերջում, որ նախարարի պաշտոնն է առավել ցանկալի։ Հարցումներ քաղաքացիների հետ։ Եթե ցեզ առաջարկեին նախարարի պաշտոն, որ նախարարի պաշտոնը ցանկանայիք զբաղեցնել։ Չի ցանկանա։ Ինչու՞։ Իմ գործ չդա։ Ֆինանսների, էկոնոմիկայի։ Ինչու՞։ Իմ մասնագիտությունն ալ։ Իսկ ինչպես է գնահատում ներկայիս նախարարի գործունեությունը։ Նորմալ։ Բավարար։ Այն նախարարությունը, որտեղ 30 տարի աշխատել եմ։ Որն է։ Հասարակական գիտության և կրթության նախարարություն։ Իսկ ներկայիս նախարարի գործունեությունը ինչպես է գնահատում։ Բավականին լավ։ Խորացած չեմ ճիշտ ասած, բայց ընդհանուր շարժ ձևերից նայելով դեպի նորն են աշխատանքներ կատարում և ինտեգրվում են ընդհանուր լավ փորձը հաշվի առնելով։ Երևի ֆինանսների նախարարությունը։ Ինչո՞ւ։ Երևի որ ֆինանսներով ճիշտ կառավարվեր, չգիտեմ։ Իսկ ներկայիս նախարարի գործունեությունը ինչպես է գնահատում։ Այդպես ծանոթ չեմ իր գործունեությանը, չեմ կարող ասել ոչինչ։ Ես ավնա շատ գուզեմ մարդու իրանքների պաշտպան լինեի։ Իսկ նախարարություններից։ Նախարարությունները չեմ կարող ընտրել, ես շատ դժվար է։ Չեմ մտածել այդ ուղղությամբ։ Մշակույթին։ Ինչու՞։ Դե մշակույթի համար շատ է սիրտս ցավում։ Իսկ գործող նախարարի գործունեությունը ինչպես կգնահատեք։ Այդքան էլ վատ չի։ Ես չեմ կարող ղեկավարեմ, եթե ղեկավարի մի քիչ ուրիշ կլիներ։ Ես այդ գաղափարը չունեմ, որ նախարարություն ղեկավարեմ, դրամալ չէ։ Եմ ուզում։ Ինչու՞։ Չի։ Իսկ մեր նախարարների գործունեությունը գո՞ է։ Գո է, գո է։ Հատկապես որ նախարարի։ Министерство здравоохранения. Կրթության և գիտության նախարարի պաշտոն։ Ինչու՞։ Քանի որ սիրում եմ այդ ոլորտը և կարծում եմ կարողանայի։ Իսկ գործող նախարարի գործունեությունը ինչպես է գնահատում։ Նորմալ։ Ու կրթության ոլորտը երևի։ Իսկ գործող նախարարության կարգավիճակով նախարար։ Իսկ գործող նախարարի գործունեությունը ինչպես է գնահատում։
Ну արդյունքը գովեմ ասել գործի չի։ Մեր երկրում ոչ մի նախարարի պաշտոններ չի կարելի ստանձնել, որովհետև նախարարները ինքը իրենք չեն ինքնուրույն կառավարում։ Դա վերևից ինչպես ասում են, այնպես էլ անում են։ Դուք նախարար չեք ցանկանալ դառնալ։ Ոչ, այս երկրում ոչ։ Իսկ մեկ այլ երկրում։ Իհարկե մեծ սիրով, եթե կարողանայի։ Իսկ մեր նախարարների գործունեությունը ինչպես է գնահատվում։ Նրանք կախված են վերևից, ինքնուրույն չեն աշխատում, ինչպես ուզում, այնպես չեն անում։ Այսքան էր այսօրվա լրահոսը։ Ես ձեզ հրաշեշտ եմ տալիս, հրաշեշտից առաջ հիշեցնում մեր կայքերի հասցեն 3w.aztan.tv.am, որտեղ կգտնեք մեր բոլոր հաղորդումների տեսագրությունները, ինչպես նաև ուղիղ եթերով հետևել մեր հաղորդումներին։ Իսկ ձեր խնդիրներով կարող եք կիսվել մեր լրահավաք հեռախոսին զանգահարելով։ Զանգահարեք 0223 202 92 հեռախոսահամարով։ Ցտեսություն։